Mr. Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Վի, սակայն կարծում եմ, որ կենսական հարցերի շուրջ մեր քննարկումները հեռու են բավարար լինելուց, ուստի ես հենց այդ հարցերից մի քանիսին անադառնալու եմ։ Պատերազմի ավարտից անցել է ավելի քան 1 տարի, եւ ինչ պատկեր ունենք մենք Հայաստանում, Ադրբեջանում եւ ընդհանրապես տարածաշրջանում։ Հայրենիքում մեզ մոտ ավելի խորացող անվտանգային ճգնաժամ է, ավելի անպաշտպան դարձած հայրենակիցներ, արտագաղթի ավելի մեծ տեմպեր, ամենօրյա օգտագործվող ապրանքների, այդ թվում նաև գազի և լույսի սակագնի թանկացում ու այս ամենի արդյունքում խորացող բարեհոգեբանական ճգնաժամ։ Ինչ պատկեր է Ադրբեջանում։ Ադրբեջանը, չբավարարվելով Արցախում բռնազավթված տարածքներով, հայտարարում է Երևանի և Սյունիքի նկատմամբ իր հավակնությունների մասին։ Հայտարարում է ոչ մեկ անգամ, հայտարարում է պարբերաբար և սրանով ջախջախում է բոլոր այն անհատների, հայ անհատների և քաղաքական ուժերի հիմնասյունը, ովքեր պնդում էին, որ Արցախում հողեր հանձնելով հնարավոր է խաղաղ ապրել։ Սակայն ասկանով էլ Ադրբեջանը չի բավարարվում ու հիմա էլ հայտարարում է ղեկավարության մակարդակով, որ Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումը դեռևս խաղաղության հրաշխիք չէ։ Ավելի պարզ ասած, ասում է, որ ես ձեր դեմ դեռ պատերազմելու եմ, որովհետև բոլոր նպատակներիս չեմ հասել։ Ինչ է կատարվում այս ընթացքում աշխարհում։ Աշխարհում տեղի են ունենում լրջագույն զարգացումներ, աշխարհում տեղի են ունենում նոր վերադասավորումներ, պայքար է ընթանում ազդեցության գոտիների համար, իսկ մեր տարածաշրջանը ընդհանրապես կես քայլ է հեռու նոր ցնցումից։ Այս բոլոր գործընթացներին մասնակից երկրները շատ լավ գիտակցում են իրենց պետական շահերը, ունեն սեփական օրակարգերը, հայտարարել են իրենց կարմիր գծերի մասին, և որ ամենակարևորն է, այս գործընթացում ներգրաված երկրներին ունեն ղեկավարներ, ովքեր շատ լավ գիտեն իրենց ազգային շահերը և հետամուտ են լինում դրանց։ Իսկ այս իրավիճակում Հայաստանը սկսել է կամ մաս է կազմում Թուրքիայի հետ նոր երկխոսության գործընթացին։ Սկսված գործընթացում թուրքական կողմը մշտապես հանդես է եկել հայտնի նախապայմաններով։ Եվ հենց այս պարագայում է, որ հայոց ցեղասպանության ճանաչման, դատապարտման և հատուցման հարցերը չբարձրաձայնելը, Արցախ այցելությունների բարձրաստիճան մակարդակով այցելությունների բացակայությունը, Արցախի հանրապետություն տերմինի չօգտագործումը մեզ մոտ, հասարակության մոտ հիմնավոր կասկածներ են առաջացնում, որ Հայաստանը բանակցությունների սեղանին ներկայացնողները բավարարել են թուրքական նախապայմանները և հիմա բանակցությունները շարունակվում են միայն վերջերս ի հայտ եկած նոր նախապայմանի, այն է այսպես կոչված Միջանցքի շուրջ։ Բոլորը, այդ թվում նաև միջազգային գործընկերները Հայաստանին հարցնում են բանակցություններում Հայաստանի օրակարգի և կարմիր գծերի մասին։ Հայկական կողմը միայն կրկնում է հաղորդակցության ուղիների ապաշրջափակում վերացական նախադասությունը։ Ստացվում է ուրեմն իդեպ, որը ստացել ենք Թուրքիայից։ Ստացվում է, որ բանակցությունների սեղանում կա 1 թուրքական օրակարգ, և այդ օրակարգը թուրքալեզու ժողովուրդներին ցամաքային կապով իրար կապելու օրակարգն է։ Մեզ խոստանում են խաղաղություն, բայց այդպես էլ միջև վերջին պահը չեն ասում խաղաղության գինը և այդպիսով զրկում են հասարակությանը, որ ինքը որոշի, ցանկանում է այդ գնով խաղաղություն, թե ոչ։ Առանց սեփական օրենսդրությունը կարգավորելու, առանց միջազգային փորձի ուսումնասիրության, մենք խոսում ենք մեր կողմից երբեք չփակված սահմանների բացման մասին։ Եվ հենց այստեղ Հայաստանում հայտնվում են մարդիկ, իշխող ուժի ներկայացուցիչներ, ովքեր իրականացնում են այս ողջ գործընթացի լոբինգը։ Եվ ես այստեղ է, որ ուզում եմ դիմել պարոն Խաչատուր Սյուքեսյանին ու հարցնել. Պարոն Սյուքեսյան, օրինակ դուք գիտեք ինչ հետ է եղել Ստամբուլում բոլոր այն հայ հարուստների հետ, ովքեր հրաժարվում էին հավատալ, որ Թուրքիան պարզապես չի ընդունում իրենց գոյությունը։ Կարծեմ նրանք հիմա գերեզմաններ էլ չունեն։ Լավ, ինչ անենք մենք։ Գուցե ամբողջ ազգին կոչ անենք, որ Սիլջուր խմեն կամ Երևան տոնավաճառից օգտվեն, միայն թե ձեզ խնդրենք, որ Թուրքիային նորից մեր գլխին չբերեք։ Մեր գլխին նոր փորձանք չբերեք։ Դուք գոնե առնվազն մեզ դեռ չեք ցեղասպանել։ Վերադառնալով մեր հիմնական օրակարգին, մեր պարտությունից իսկապես անցել է ավելի քան 1 տարի։ Ժողովուրդները իրար հետ պատերազմում են, հաղթում են այդ պատերազմներում, պարտվում են, սակայն առողջ հասարակությունները կարողանում են երկու արդյունքն էլ տանել արժանապատվությամբ։ Առողջ հասարակությունները, ովքեր չունեն մարդատյաց ղեկավարներ, երբեք մի ամբողջ ազգի անուն որպես վիրավորանք չեն օգտագործում, ինչպես Թուրքիայի դեպքում է, երբեք մարդ գլխատելու համար հերոսի կոչում չեն շնորում, ցեղասպանություն և էթնիկ զտումներ չեն իրականացնում, առողջ ղեկավարները քիմիական զենք չեն օգտագործում, որն այսպիսի հետևանքներ է առաջացնում, այս նկարում հայ մարդուն վերքերն են։
Սեփական մայրաքաղաքում պատերազմի թանգարաններ չեն բացում, դպրոցներում և մանկապարտեզներում հայատացություն չեն սերմանում, կարճ ասած ֆաշիզմ 21-րդ դարում չեն դառնում ֆաշիզմի դրսևորում, չեն հանդիսանում։ Ստացվում է ուրեմն, որ Հայաստանը և Արցախը հիմա դիմագրավում են մերօրյա ֆաշիզմի դրսևորումներին։ Ուրեմն, ինչ կարող ենք անել մենք ֆաշիզմի դեմ պայքարում։ Կարող ենք արդյոք այս պայքարում մեր հույսը դնել Հայաստանի ներկայ իշխանությունների ներկայացուցիչների վրա։ Եկեք հասկանանք ինքներս։ Հույս դնել չեն կարող ենք արդյոք այն իշխանությունների վրա, ովքեր այս մարտահրավերների պարագայում պարբերաբար պարգևատրում, պարբերաբար ծափահարում են իրենք իրենց։ Ցակացած աջակցության առաջարկին պատասխանում են, որ իրենք պասերի կարիք չունեն։ Հանրության զգոնությունը բարձրացնելու փոխարեն այն հետևողականորեն բթացնում են։ Դիմադրություն ձևավորելու փոխարեն ընտրում են կոլաբորացիոնիզմը։ Ուրեմն հայկական ներկայ իշխանություններին պետք է միայն շնորհակալ լինել, բոլորի դեմքերը պարզելու և համապարփակ լուստրացիայի համար։ Այս իրավիճակում մենք նրանց վրա հույս դնել չենք կարող։ Իսկ ինչ կարող ենք անել հասարակությունով։ Կա արդյոք փրկության հույս, եթե իշխանությունների վրա հույս դնել չենք կարող, թե ամեն ինչ կորած է։ Փրկության հույս կա, ամեն ինչ կորած չէ, որովհետև օրինակ դուք գիտեք, որ այսօր մեր հայրենիքում ապրում է մի մարդ, ով ամեն օր ժամը 7-ին իր բնակավայրից նստում է դատարկ գազելը, միացնում է բոլոր լույսերը, քշում է 1 ժամ հեռավորության վրա գտնվող մեկ այլ բնակավայր, քշում է Թշնամու կողմից դիտարկվող ճանապարհով, հետո այդ նույն ճանապարհով վերադառնում է։ Եվ սա միայն նրա համար, որ Թշնամուն ցույց տա, որ մեր տարածքում կա շարժ և Հայաստանում շարունակվում են մարդիկ բնակվել։ Հույս կա, որովհետև Տավուշում կան մարդիկ, ովքեր իրենց բակում կրակ են անում և հնարավորինս երկար են այդ կրակը վարպահում, որ Թշնամին գյուղը դիտարկելիս տեսնի, որ գյուղում կյանք կա, որ գյուղում ապրում են։ Հույս կա, որովհետև Կապանցնկում ապրող 16 տարեկան աղջիկը, ով միջև պատերազմը ցանկանում էր տեղափոխվել Երևան, հիմա ասում է, որ Կապանից որևէ տեղ գնալ չի ուզում։ Ուրեմն իսկապես ամեն ինչ կորած չէ։ Պարզապես հիմա իշխանությանը երկրի հակառակ կողմը ու ավելի բարձր է լսվում իրենց ձայնը։ Բայց այս նկարում պատկերված տեսակը չի մահացել։ Նրանք ապրում են, նրանց սերունդները ապրում են, նկարը 88-ի շարժումից է։ Բայց ինչպես կարող ենք մենք փոխել այս իրավիճակը։ Իմ կարծիքով մենք նախ պետք է հասկանանք, որ այս իրավիճակը պատճառ չէ, այլ հետևանք է, ու հետևանք է նրա, որ մենք փոխանակ կենտրոնանալու մեր նմանությունների վրա, կենտրոնացել ենք մեր տարբերությունների վրա։ Մեր ազգակիցներին ներելու և նրանց հետ հաշտվելու փոխարեն, առաջինը նախընտրում ենք հաշտվել մեզ ցեղասպանածի հետ։ Բայց ինչ կարող ենք անել ուրեմն այս պայմաններում։ Կարծում եմ նախ պիտի բոլորով արձանագրենք, որ առանց պետության, առանց հայկական պետության մենք դատապարտված ենք ստորակարճ գոյության, իսկ մեր տեսակի վերացումը մնալու է բախտի քմահաճույքին։ Մենք պիտի հասկանանք, որ եթե մենք չենք ուզում, որ մեր եղբայրները ու մեր որդիները ծառայեն հայկական բանակում, չենք ուզում նրանց տեսնել հայկական բանակում, ստիպված ենք լինելու նրանց տեսնել այլ պետությունների զորքերի կազմում, հայկական հարցի հետ կապ չունեցող պատերազմներին մասնակցելիս։ Եթե մենք չենք ցանկանում կերակրել հայկական բանակը, ստիպված կերակրելու ենք այլ պետությունների բանակը։ Հետո կարծում եմ պետք է իրար հետ պայմանավորվենք, հասկանանք, որոնք են մեր պետականության հիմքերը, իսկ մեր պետականության հիմքերը մեր հավատքը, մեր լեզուն, մեր մշակույթը և մեր սոցիալ մշակութային կապերն են։ Ուրեմն վերադարձ արմատներին պետք է դառնա մեր նոր նշանաբանը և երրորդ ամենակարևոր բանը, մենք պետք է պատրաստվենք։ Հայկական պետություն ունենալ ցանկացողները քիչ չեն, վկան 44-օրյա պատերազմը, վկան դիրքերը չթողնած տղաները, վկան Արցախում Սյունիքում ապրող 100 հազարավոր հայերը, վկան Աղավնո գյուղը։ Ուրեմն իսկապես ոչինչ ավարտված չի, մենք ընկել ենք, բայց չենք մեռել։ Հայաստանի համար կռիվը արջևում է, Աստված պահապան Հայաստանին և